Ողջույն, այսօր կպատրաստենք նոր հետաքրքիր ուտեստ, սմբուկով աղացած մսով լցոնված մակարոն, կանելոնի։ Բաղադրատոմսը համեղ է, նոր է, յուրահատուկ համադրություն է սմբուկի, մսի և մակարոնեղենի։ Մի փոքր պրոֆեսիոնալ խոհարար զգալու համար ինքս ինձ, կօգտագործեմ այս խոհարարների ամենասիրելի դանակը իմ դանակների շարքից։ Սրանով սկսենք մանր կտրատել երկու գլուխ սող։ Լցնենք սոխը տապակի մեջ, վրան ավելացնենք բուսայուղ։ Պետք է սոխերացանենք։ Թույլ կրակին դնենք սոխը և անցնենք լոլիկները նախապատրաստելուն։ Մեկ բաժակ երասյալ ջուր է պետք։ Հաշված վայրկյանների ընթացքում իմ թեյնիկը մեկ բաժակ ջրի համար նախատեսված իր տուրբո ռեժիմով, այդ մեկ բաժակը շատ արագ կերացնի։ Ի դեպ, այս թեյնիկի ցուցիչի շնորհիվ ես իմացա, որ մեր ծորակից հոսող ջրի տաքությունը հիմնականում լինում է 11-13 աստիճան։ Եռացած ջուրը լցնենք լոլիկների վրա, որի մեջ մնալով մոտ 5 րոպեից լոլիկները առանց խնդիր կկեղևահանվեն։ Կտրատենք այս երկու լոլիկներ սոխի չափ մանր և ավելացնենք սոխերացի վրա։ Աղ և սև պղպեղ լցնենք, ի դեպ, պղպեղի խոշորությունը կարելի է այսպես կարգավորել, որպեսզի հնարավորինս խոշորահատիկ աղացվի։ Մեկ թեյի գդալ կծու աջիկայի փոշի եմ ես սիրում ավելացնել, տեղադրենք սխտոր ճզմիչի գլխիկը և մեկ ատամ սխտոր ճզմենք, խառնենք մի լավ և դնենք կողքի։ Մեկ խոշոր սմբուկը կտրատենք մանր խորանարդիկների, ինչպես սոխը և լոլիկը։ Բուսայուղ ավելացնենք տապակի վրա և սկսենք տապակել մեր սմբուկը։ Մի փոքր կարմրելուն պես տապակի մեջ պետք է ավելացնենք տավարի փափկամիս։ Միասին ևս մոտ 10 րոպե կտապակենք։ Աղ և պղպեղ կցանենք։ Մի փունջ թարմ կանաչիներ, հենց այսպես կանաչեղենի կտրատման համար նախատեսված այս հարմարավետ մկրատով կտրատենք մեր լցոնի վրա։ Խառնենք մի լավ և դնենք կողքի։ Մեկ այլ կացայի մեջ արդեն եռացած ջուր լցնենք։ Աղ լցնենք ջրի մեջ բավարար չափով, այս ջրում մի թեթև խաշելու ենք մեր ուտեստի հիմնական բաժինը, խոշոր խողովականման մակարոնը։ Ջուրը եռալուն պես կտեղավորենք մակարոնը ջրի մեջ։ 1-2 րոպե փափկեց, վերջ, հանում ենք ջրից, քերիչով կանցկացնենք հալվող պանիր։ Քերիչ ընտրելիս ուշադիր եղեք, որ հիմքում սիլիկոնե տակդիր ունենա քերիչը, որպիսի քերելու ընթացքում չսահի և ձեզ չվնասի։ Արդեն կարող ենք հավաքել մեր ուտեստը։ Ջրոցի համար նախատեսված մեր գեղեցիկ տապակի մեջ լցնենք մի փոքր սոուս, որը նախապես ենք պատրաստել։ Արդեն սառած մակարոնները լցոնենք մսային խճճղակով։ Շարենք շերտով տապակի մեջ և վրան լցնենք սոուսի մնացած մասը։ Դրա վրայից արդեն շաղ կտանք հալվող պանիրը և վերջ, վերջնական եփելու ենք ջեռոցում։ Կարելի է միացնել ջեռոցը վերև ներքև պարզ ռեժիմով, բայց եթե ինձ նման խրթխրթան տարբերակ եք նախընտրում և ձեր ջեռոցն էլ ունի կոնվեյերով հարմար ռեժիմ, ուրեմն դա միացրեք, 150 աստիճանում կեփվի մոտ 10-15 րոպե։ Եփվեցին, ահա ստացվեցին այսպիսի համեղ հյուրասիրություն, հուսով եմ առաջիկայում ընթրիքին դուք էլ կպատրաստեք և կփորձեք այս ուտեստը, կգրեք ինձ ձեր կարծիքը, դա ինձ համար շատ կարևոր է, ինչպես նաև ձեր լայքերն ու ակտիվությունը, թե YouTube-յան ալիքում, թե Instagram-ում և թե Facebook-ում։ Դե ինչ, բարի, ախորժակ։